Այսպիսով 16 զրոյինի դրությամբ իրականացվել է 6049 թեստ և դրական դեպքերի ծուցանիշը կազմ է 764։ Ցավոք սրտի 3 գրանցվել է 19 մահ և նորից պիտի շեշտեմ, որ դելտա շտամի հետ պայմանավորված մենք ունենք մահացության և ծայրահեղ ծանր ընթացքի համամասնության մեծացում։ Պիտի ասեմ, որ օրինակ, երբ որ անցյալ տարի մենք ունենում էինք 764 դրական դեպք, ապա հոսպիտալացման տոկոսը կազմում էր շատ ավելի նվազ, քան թե հիմա է։ Սա ինչ է նշանակում, որ նույն ցուցանիշի պարագայում մենք զբաղեցնում ենք շատ ավելի շատ մահճակալներ և մեր մահճակալային ֆոնդը շատ ավելի արագ է սպառվում։ Այս պահին մեզ մոտ ծավալված է 2044 մահճակալ, որից զբաղված է 1860-ը։ Պիտի նշեմ, որ միայն վերակենդանացման մահճակալների թիվը 319-ից զբաղված է 289-ը։ Իհարկե, սա ոչ միայն Հայաստանում, այլ ամբողջ աշխարհում նկատվող տենդենց է, և ևս մի տենդենց ենք գրանցում, որ հիվանդանոցային զբաղվածության 97-8% կազմում են այն քաղաքացիները, ովքեր որ պատվաստված չեն կամ ամբողջական պատվաստումը չեն ստացել։ Սա շատ կարևոր ցուցանիշ է, մենք դիտարկում ենք Իսրայելում, Միացյալ Թագավորությունում, եվրոպական երկրներում, որտեղ պատվաստման ցուցանիշը բավական բարձր է, նկատելի է հիվանդացության աճ, բայց հոսպիտալացման և մահճակալային ֆոնդի ծանրաբեռնվածության առումով անհամեմատելի է անցյալ տարվա հետ իր թեթևությամբ։ Այսինքն մեր գերխնդիրը COVID-19-ը համավարակը հաղթահարելու, դա ծանր, ծայրահեղ ծանր, մահվան դեպքերը հնարավորինս նվազեցնելն է և թույլ տալ առողջապահական համակարգին հասցնել հիվանդների պատշաճ բժշկական օգնության տրամադրումը։ Պիտի ևս մի բան հատկանշական ասեմ, որ առջևում աշուն է, մենք գիտենք, որ աշնանը ընդհանուր առմամբ նկատվում է հիվանդացության աճ, սրտանոթային հիվանդությունների, շատ խրոնիկ հիվանդություններ այս ընթացքում սրվում են։ Բայց եթե մեր մահճակալային ֆոնդի, ամբողջ հանրապետության մահճակալային ֆոնդի մի մեծ մասը շարունակում է սպասարկել COVID-19-ով հիվանդներին, պատկերացրեք, որ այլ հիվանդություններով մարդիկ էլ սկսում են ավելի դժվար հասանելի, նրանց համար դժվար է դառնում ուրեմն բուժօգնությունը տրամադրելը։ Դրա համար մեր հորդորն է, խնդրանքն է, որ մեր Միացյալ ջանքերի շնորհիվ մենք պետք է հնարավորինս կառավարելի շրջանակներում պահենք հիվանդության տարածումը և թույլ տանք, որ պայքարը բժիշկների արդյունավետ լինի։ Ես նաև առիթը բաց չթողեմ, որ ևս մեկ անգամ շնորհակալություն հայտնեմ մեր բուժաշխատողներին, ովքեր որ օր ու գիշեր 1.5 տարի է պայքարում են հիվանդների կյանքի համար։ Եվ գիտեք, դժվար է ամեն օր բախվել նույն վերակենդանացման անգամ բաժանմունքի բժիշկներ, ովքեր կարծես շատ ավելի էմոցիոնալ առումով ամուր են, բայց բոլորը հոգեկան ուժերի սպառման եզրին են։ Ես պիտի նաև այս կարևոր շեշտադրումը անենք։ Մենք խոսում ենք տարբեր մասնագիտությունների տերմարդկանց մասին և փորձում ենք նրանց իրավունքները այսպես շեշտադրել, ինչը շատ լավ է, կարևոր է, բայց ես ուզում եմ չմոռանանք նաև մեր բուժաշխատողներին։ Անցյալ տարի, երբ որ համավարակը նոր էր սկսվել, շատ հանրային աջակցության ալիք կար, որը իսկապես կարևոր է, բայց ես ուզում եմ, որ քանի որ վարակը երկար է ընթացքը, մենք ընթացքում չմոռանանք բուժաշխատողների վրա այս գեր ծանրաբեռնվածությունը և օգնենք, որ նրանք վերադառնան նաև այլ հիվանդությունների դեմ պայքարի իրենց առաքելությանը։ Հոկտեմբերի 1-ից ԱՅՈ ուժի մեջ է մտնում պահանջը ժամանակ առ ժամանակ հավաստելու վարակակիր չլինելու փաստը։ Ընդհանրապես համաճարակաբանական բոլոր միջոցառումները պետք է դիտարկենք ամբողջության մեջ։ Որևէ մի միջոցառում ինքնին չի կարող մեզ երաշխավորել վարակի տարածման բացառումը
հիվանդության բացառումը կամ նման բացառումներ։ Բայց համադրության մեջ, երբ որ մենք ստեղծում ենք մի շարք ֆիլտրեր, մենք հնարավորություն ենք ունենում զսպելու վարակի տարածումը։ Նման ֆիլտրը, օրինակ, Հայաստանի Հանրապետության սահմանը անցնելիս ՊՇՌ տեստի բացասական պատասխանը։ Արդյոք սա 100%-ով բացառում է հիվանդ անձի մուտքը Հայաստանի Հանրապետություն։ Իհարկե ոչ, որտեղ 72 ժամ ընթացքում էլ մարդը կարող է ուրեմն վարակը ընդունել եւ նման հնարավորություն կա, բայց մենք իհարկե շատ մեծ տոկոսով նվազեցնում ենք Հայաստանի Հանրապետություն վարակի նորանոր ներթափանցման դեպքերը։ Եվ մենք դրանում հավաստվեցինք, երբ որ 2-3 ամիս առաջ Հնդկաստանում, այլ երկրներում, այսպես շեշտակի ավելացավ վարակի տարածումը եւ իսկապես ամբողջ տարածաշրջանում ուրեմն դելտա շտամի վարակը ուժ գնացավ, մենք հստակ պահպանելով այս ֆիլտրերը կարողացանք զսպել Հայաստանում այդ ընթացքում վարակի կտրուկ տարածումը։ Ինչի էս աննշում, որ նույն կերպ 14 օրը մեկ թեստավորման պահանջը եւս մի ֆիլտր է։ Այո, կարող ենք դնել 3 օրը 1, կարող ենք դնել 5 օրը 1, 1 օրը 1, բայց վերցրել ենք ինչ-որ մի ռացիոնալ ինկուբացիոն շրջանի թիվ եւ խնդրում ենք, որպեսզի մեր քաղաքացիները հավաստեն վարակակից չլինելու փաստը։ Բացառություն են կազմում պատվաստվածները, հղիկանայք եւ իհարկե հակացում ունեցող քաղաքացիները։ Հակացությունների մասին մի փոքր նշեմ, եթե թույլ տաք, մի քիչ երկար խոսեցի։ Կներեք, բայց կարծեմ քաղաքացիներին ամեն անգամ իրազեկելը եւս կարեւոր է։ Հակացությունների հետ կապված պետք է տրամադրվի բժշկական տեղեկանք, եւ լինում են ժամանակավոր հակացություններ եւ բացարձակ հակացություններ։ Եթե օրինակ ունի քաղաքացին քրոնիկ հիվանդության սրմամփուլ, բժիշկը նրան հետազոտելուց հետո կտա տեղեկանք, որը ներկայացնելու պարագայում աշխատակիցը պարտավոր չի լինի անընդհատ թեստավորվելու։ Երբ որ սրման ընթացքը կանցնի, նա արդեն կարող է հանգիստ պատվաստվել եւ հենց առաջինը նրան է ցուցված պատվաստելը եւ մեր նաեւ հոգացության կենտրոնում մեր ռիսկի խմբում գտնվող քաղաքացիներն են։ Կանոնը հավասարապես գործում է բոլորի համար, թե հանրային իշխանության բոլոր ճյուղերի համար, թե մասնավոր, թե պետական համակարգի աշխատակիցների համար։ Որևէ տարբերակում հրամանի մեջ դրված չէ եւ բոլորը հավասար նույն կանոնի հետևանքները պետք է կրեն։ Բայց պիտի նաեւ Տիկին Ավանեսյան, ներողություն, որ ընդհատում եմ, այս վերջինը շատ կարեւոր է, որովհետեւ հանրության մեջ քննարկվում է լայն քննարկման առարկա, որ պետական պաշտոնյաների մասին կետ չկա, իսկ ինչու պիտի իրենք ազատված լինեն։ Ես ուզում եմ հնչեցնել նաև պետական մարմինների պատվաստման ցուցանիշները մոտավոր, որպեսզի հանրության ավելի պարզորոշ դառնա, որ մենք առաջնորդող դերակատարում ստանձնել ենք ու մեր օրինակով փորձում ենք ցույց տալ դրա կարևորությունը։ Համեցեք։ Այո, շատ ճիշտ եք ասում, պարոն փոխվարչապետ, եւ պետական ապարատի աշխատակիցները, առաջին հերթին քաղաքական պաշտոն զբաղեցնողները, առանց սպասելու հոկտեմբերի 1-ին արդեն 2-3 ամիս է ակտիվ պատվաստվում են, եւ այս պահին էլ մենք ունենք պետական ապարատում պատվաստումների 70%-ից բարձր ցուցանիշ։ Ես վստահ եմ, եթե ամփոփենք այս ամիսը մինչև հոկտեմբերի 1-ը, այդ ցուցանիշը 80%-ից ավելանալու է։ Եթե հաշվենք այնտեղ հղիների ժամանակավոր հակացում ունեցողների նաև համամասնությունը, տեսնում ենք, որ այո, պետական ապարատը առաջնորդությունը վերցնելով, առանց հարկադրանքի որևէ ուրեմն սпасելու, իր պատասխանատվության մասնաբաժինը իրականացրել է, եւ նորից կրկնում եմ, անկախ այս փաստից էլ հոկտեմբերի 1-ից ուժի մտնող կաննակարգումը հավասարապես ազդելու է նաեւ պետական պաշտոններ զբաղեցնող անձանց համար։ Նրանք, եթե պատվաստված, չպատվաստված նման անձ կա, պիտի պարտավոր է 14 օրը մեկ ներկայացնել ՊՇՌ թեստի արդյունքները։
Ես ուզում եմ շեշտադրել, որ մեր նկատառումը, մեր ուրեմն մտահոգությունը նախ եւ առաջ առողջապահական ուղղություն ունի։ Մենք մեր քաղաքականությունը ուղղված է քաղաքացիների կյանքը եւ առողջությունը պահպանելուն եւ ընդհանուր հանրային առողջապահական անվտանգության խնդիրը, որը գերնպատակ է պահպանելուն։ Եվ հաջորդը իհարկե տնտեսական անվտանգության եւ նորմալ գործնեության շարունակականությունն է, ինչը իհարկե մենք տեսնում ենք անհնար է դառնում, երբ որ COVID-19-ը դուրս է գալիս կառավարելի շրջանակներից։ Ուստի ես ուզում եմ շեշտադրել նպատակը կարգավորումների եւ սահմանափակումների եւ ուրեմն ցույց տալ, որ առաջին հերթին դա հենց ուղված է, որ մենք օրինակ օրական 19 մահ չգրանցենք։ Երբեմն, երբ որ ստատիստիկ տվյալներ են, մենք այսպես անցնում ենք, բայց ես ուզում եմ նշել, որ 19 հոգի, 20 հոգի մենք օրական զոհ ենք տալիս։ Մի շատ ցավալի փաստ էլ նշեմ։ Այս մարդիկ եւ ընդհանրապես COVID-19-ի դաժանությունը նրանումն է, որ այս մարդիկ օրերով, ամսով միայնակ հիվանդանոցի սենյակում պայքարում են իրենց կյանքի համար։ Իսկ մենք գիտենք, թե մեր մշակույթի, մեր ընտանեկան, այսպես շատ ուժեղ կապերի մշակույթի մեջ ինչքան ծանր է մենակ այս ընթացքը անցնել։ Պիտի ասեմ, որ հենց սրան է ուղված մեր քաղաքականությունը՝ պաշտպանելու մեր քաղաքացիների առողջությունը, պաշտպանելու մեր ուսուցիչներին, որոնք որ օր ու գիշեր աշխատում են մեր երեխաներին կրթելու համար, պաշտպանելու մեր պրոֆեսորադասախոսական կազմին, մեր գիտնականներին, մեր բժիշկներին, բոլոր այն մասնագիտություններով աշխատողներին, որոնք որ իրենց պարտքը կատարելիս ստիպված են շփվել շատ մեծ քանակությամբ անձանց հետ։ Շնորհակալ եմ, ես կարծում եմ, որ մենք մեր հանրային